քիլ կոմփուիս վալորիզենք նույն ձեր հայերեն Սևրիտաշնակերի ստորակրման 100-ամյակ նախակար Armenian Gaprhamyan-ի բաշտոնական խոսքը դիկնակ եւ բայոնայք պատկամավոր ներգարավարության անդամներ հարկելի ընկերներ եւ հայրենագիտցներ այսօր սևրիտաշնակերես ստորակրելու 100-ամյակի նվիրված արարողության երկարովսված օրն է եւ մենք այստեղ ենք սևրի մեջ 1910-ի 10-ը Օկտոբերի 10-ը դասին էր, որ 11 մեդություններ, Թաշնագից եւ ասոցիացված դերությունները ստորագրեցին Սևրի ճաշնակիրը։ Վերջապեսը ստորագրվել է հայ-թուրքական պայմանագիրը։ Արարողությունը դեղի ունեցեր է ժամը 16:00-ին Սևրի մեջ։ Հունայդալական փանակցությունները ցգցկվել է յետ ավելցավ եւս մեկ բաժար։ Թուրքոպատ վիրակներու համար պայմանագիրը արան Սերբիայի ստորագրելու վերապերիալ, կանիտերանոնգ, Գոստանդու բոլիսեան չնստած հադուկթյիլդություն։ Սերբիան ճ істоրակրեծ կանի որ ցանգություն ճուներ իր վրա վերցնել թուրքական բարտքիփերը, որ ու գազམ་գերպումը պետք է փոխանցվեր սերբերու, խորվատներու եւ սրովեանցիներու ակաավորությանը, որ առանց նա ցուցա ձեր նախքին թուրքական դարածկներեն։ Այնուամենայնիվ այս ճ істоրակրման թյլդեվությունը ցերկփերվա ձեր մեծ ուեզիր թամաթֆերիդի գեներալ հադիփաշայի ռեզա թեֆիկ բեի եւ ռեշաթ հալիսպեի համար։ Ստիարարությունը կարող էր դեղի ունենալ մի փոքր ուշ։ Այնpaneniyet jeb Tefik Paşaan չստորագրեց այս տաշնակիրը, որը գտնվել է Թուրքիոյի տարածքը եւ որը բոլորովին չեր համապատասխաներ բադվիեվա սկայնի սկածումունքերուն։ Ռեշադ Հալիսպեյը եւ Ռիզաթեֆիկ բեյը որոն վստահա ձեր Մեծ ու Զիրթամատ Ֆերիդը։ 1920 օգոստոսի 10-ին ստորագրեցին տաշնակիրը։ 1920 թվականի հուլիսի 22-ին Բաշտոնաբես որոշում ընդունեց ցուլտանության խորհուրդը ցուլտան Մեհմեդ 4-ի հովանի ներքո։ Baron Milerrand-ի նախակայից արարողությունը, Թուրք պատվիրակներ ու ցարակութենեն 7 տաշնագիսներ ու ներկայացուիչները իրենց истоրակրությունը գցեցին Սեր Ջորջ Քրեհեմ Գորձելո բրիտանական գայցրության անունով։ Այս истоրակրությունները ծորակրվերեն 3 փաստաթուղթերու՝ Դակ պայմանագիրը, Իտալիա հունական արծանակությունը եւ հոկրասիայի մեջ աստեցության կոդիներու վերապերյալ արծանակությունը։ Անդothiazagarka համարներ նախորդ պայմանագրերը կնքելու ընթոնցված ընդothiazagarkին Թուրք ներգայացուցիչները գգրային գոգիկ վերարկուներ, բայց համացայն աշքային սովորության ամբողջարարողության ընդothiazքին չհանեցին իրենց ֆեսերը։ Ասորակրող դերությունները բացի Թուրքիայեն, Բրիտանական գայսրությունը, Ֆրանսիան, Իտալիայի ակավորությունը, Ճապոնիայի գայսրությունը, հիմնական աշխագստերությունները եւ Հայաստանը, Բելգիան, Հունաստանը, Լեհաստանը, Պորտուգալիան, Ռումինիան եւ Չեխոսլովակիան որպես ասոցացված դերություններ։ Ներկայացված չէն Սերբիան եւ Հեջազը։ Պայմանագրի 88-րդ հոդվածը հիշեցնե որ Թուրքիան հայդարարել է ճանչնալ Հայաստանը որպես ազատ եւ անկախ պետություն, ինչպես 1920 թվականի մայիսի 11-ին այդ կատարեցին ճաշնագիծ ձեռությունները։ Պայմանագրի 90-րդ հոդվածի հիման վրա այս պաշտոնական ճանաչումը նշվածել ներացուցիչ արྩանակություներու մեջ հետեւյալ պայմաններով։ Հաշվի առնելով հիմնական ճաշնագից ուժերը Հայաստանն ջանցան որպես ինքնիշխան եւ անկախ պետություն։ Բարձր զեր պայմանավորված գոմերը գործենապահովել Թուրքիա հետ խաղաղության պայմանագրի 90-րդ հոդվի իրականացումը։ Այնուամենայնիվ 1920-ի սեպտեմբերի 22-ին Թուրք ասկայնա մոլներով առաջնորդները հավաքվելով Աֆյոն Ղարահիսարի մեջ դեղի ունեցած համակոմարին որոշեցին ներխուժել Հայաստան։ Ասկայնական կարողություն battedջները բազմաթիվ են։ Իոնիան մամուլայդ կապածածը որանց յալ քարնանը գեներալ Բարսկեվոբուլյոյի զորքերու գոմե ձեձ ընդարկված Մուստաֆա Քեմալը գործեր շեղել ասկայնական հասարակական գարդիկը իր հեշտ եւ հանրաճանաչ Արշավախուն փիմիչոցով։ Հայկական թերթը գบันթ է որ Մուստաֆա Քեմալը որ արչեվ թերważ նպատակա հույներուս Միրնայեն վդարելն է որ շուտ հետապնթեր է այդ տարբերակական թել Հայաստանա։ Խունիսի վերջին ակտիվիա բազմագոմանի փանակցությունները սկսեցան Մոսկվայի եւ Անկորայի միջև համաձայնություն պետք է ցերկերել սեպտեմբերին։ Ասկայնականները ազատ կորձելու իրավունքը ստանային Հայաստանի թեմ իրենց Աբակա Հավանականություներուն համար։ Այդ ժամանակներս Սաթ Մուստաֆա Քեմալը ըվր օկտոբեր հելենիստական քարոզաշավի տասերեն լուրջորեն դեկե վերագազմավորերի իր փանագի եւ ըստանար Թոդացիա Ներմոսկվայեն։ 1928 թվականի օկտեմբերի 28-ին՝ <body> հայաստանի հանրապետության բադվիրագության գոցին աշկերու լիգայի խորհուրդը համարեց, որ Սևրի դաշնակիր իրականացման համար բադասխանատությունը պետք է ստանձնես թորակրող ուժերը։ Խորհուրդը բادرացել համակորձակցիլ հայաստանի հանրապետության հետ աբաքային։ 1928 նոյեմբերի մգին ըստ Տոբոլիսի մեջ դաշնակիցներու քերակույն հանցնագադարները հանտեսեգան քրարում բանջելով վավերացնել Սևրի խաղաղության պայմանագիրը։ 1900-ականների նո նոյեմբերին 192 քին Ամերիկայ Միացյալ Նահանրո 28-րդ նախագահ ու Դրո Ուիլսոնը դ�ստորակրեց Արփի դրաշային որոշումը, ճշտոնաբես նշելով Թուրքիա եւ Արեմեդյան Հայաստանի միջև սահմանա։ 1900-ականների տեքդեմպերի երկու քին Թուրքիա հետը ստորակրվեցավ Ալեքսանդրաբոլի խաղաղության պայմանագիրը, Երևանի Հայկական Հանրապետությունը ճշտոնաբես հրաժարվել է ծևրի խաղաղության պայմանագրին։ Այդ ժամանակյա ներարեմեդյան Հայաստանի հայրերեգշարունակեն արթարության boronumը աշխարի վրա հայա� Փարիզի խաղաղության կոնֆերանսիա վարդենի յետ, որը անցկացվել էր 1919-ի փետրվարին մինչև 1920-ի հուլիս եւ 1920-ի թե դեմպերի երկուքին Ալեքսանդրաբոլի պայմանագրի ստորակրումը, յետը երկու հայկական բアドվիրագություններ, այնուամենայնիվ megenadzein Lozan եւ 1922 թվականի նոեմբերի 16-ին կոնֆերանսին ներկայացցին հուշակիր, որոնքը սահմանեն իրենց ազգային բանաչները։ Եվ բարձր վիճական քննուվի հայկական հարցի լուծման երեք տարբերակ։ Առաջինը Գենթաթրե հայկական ասկայն օջախի ստեղծում, նախակա Ուիլսոնի իրավջիրով որոշված տարածքներում 1 մասը։ Այս դեպքին կոնֆերանսը կհամաներ այս օջախի հestակ սահմանները, գբահովեր թեվից օդ մուտք եւ գդրամատրեր որеве ղարկավիճակ։ Այս որոշումը չեր կարող գայացվել հարկ կլար վերաթարնալ 1920-ի որոշմանը, որը բաղացած էր Երևանի Թուրքիային թույլատրելով հայաստանի տարածքներում 1 մասը բնակցել։ Երրորդ լուծումը, որը գլալ է ギリկիայի 1 մասը ազկային դունը ցեղձել, Լոզանի մեջ, այս միջամդուտենան իեկ կարը մedian Հայաստանի հայությունը ենթարկվելცა բաչաճ ընդերված ներկայացուցչության խախտմանը, որը գbaşpaner Անանտորինական իրավունքները։ Այսօր մենք terasevelin, կան երբևէ համացայն ենք, որ առաջացրանքները ու դարանչադումը եւ հայական բետությունները այսպես կոչված արեմդյան եւ արևելյան փաղաթիճերու միջև teraseրու բաժանումը, ինչպես նաեւ անոնց չանկերու համաձռումը կարող են նបաստել անոնց ազկային խնդիրները օպտիմալ լուծմանը։ Հարկելի հայրենագիտներ, Արեմդյան Հայաստանի ծaraցքին մեջ մեր բեդության ներկայացուցչության այս ընդմիջումը անբարենպաստություն ունեցավ, որը այնչուներaskայն սահմանադրություն, որով ա վերածու ծեվրի խաղաղության պայմանագրի էներգայածցականության այս խախտումը լույս վեցավ 2004 թվականի Թեգդեմփերի 17-ին Շուշիի մեջ հնչած աշտոնական հայդարարությամբ, 2011-ի փետրվարի 4-ին Երևանի մեջ մերգարավարության ձևավորմամբ եւ 2013-ի մայիսի 24-ին մեր խորերտարանի ծևավորման մասին որոշմամբ։ Հիմնական ճաշնագից եւ ասոցիացված ներություներու հիշեցնելով մեր բնության շարունակական քույությունը։ Ամերիկան երկու ᱫարվա աշխադանկենի եդկասկային սահմանադրության այս փասակայությունը լուծվելավ 2016 թվականի մայիսի 9-ին երբ երաշկային սահմանադրությունը ընդունվելավ Միացային նվազ մեքցայնով՝ Թույլդալով ցերծարային 2016 թվականի հունիսի 24-ին Արեմիդյան Հայաստանի համար պաշտոնապես վավերացնել Սևրի խաղաղության պայմանագիրը 2019 թվականի հունիսի 24-ից այս վավերացման հետևանքները դեսանելիային ողջմեր ծavor արևելքին Հետևաբար այսօր Արեմյան Հայաստանը պատվաստանadouի է միջազգային խաղաղության պայմանագրի ուժի մեջ մտնելու ծրակիր իրականացման համար։ Խաղաղության այս պայմանագիրը մեր քաղաքական ծրակիրն է, այն ուղղված է մեր բնակչության կողիadevմանը։ Արեմյան Հայաստանը դարաբազ է ցեղասպանութենեն, անոր երախալերը ծervած են աշխարհով մեկ եւ այն դգտնвик հราวյալ վիճակի մեջ։ Այսօր ցերպեդությունը վերապոխելու միակ հնարավորությունը ցեր-ցերքերուն ձեր մեջ է։ Այնպես որ ցանկացեք միան հիշելու անցյալը, ցանկ ու իրականության այստեղ է ներկայացնելու մեր ասկի եւ մեր երկրի աբական։ Ես կօգուեմ շեշտել մեր դարեց ներու ներկայությունը այստեղ, որոնք կգընան արեմդյան Հայաստանի թրոշը գրող այս արարողությանը, իրական ու փաստական վկայություն է մեր շարունակական pedagogic-ի համար։ Եվ մենք կարող ենք օգտակարձել այս շարունակականությունը, ինչպես հիշողության, այնպես էլ արժեքավորով կանվոր այդ վճրականության ապացույցն է քոյutian, ապրելու, համբեր բելու քլուխը բարձր բահելու արժանի մեր նախնիներ ու զոհաբերությանը այնպես որ այնքան զոհողությունները յետ կամ փոխճաշխարին փոխանցելու միակ բանն է ԳՑ Հայ ժողովուրդը եւ ԳՑԱՌ մ ան Հայաստանը Արմեն Ղափրամյան արեմ ան Հայաստանի հանրապետության նախակա